Համաձայն ինչ եմ արել։ Ես մեղավոր չեմ։ Ես քեզ բան եմ ասում։ Իրանք սալքոին չեն ազատելու։ Մեզ է հանելու են դուրս շպրտեն։ Հիմա վաճառվում է իրավաբանական օֆիս, ապեր, գժական սարկած։ Կինը պայմանական, ի՞նչ կասես։ Ապե դու ինձ լրիվ անշարժ գույքի բրոկերի տեղ ես դրել։ What is this? Sign it. Հավաճը, դու կարդա։ Տեսեք սուրճը համեղ եմ պատրաստել։ Շատ համեղ սուրճա։ Ախպերս, դու արդեն բռնել ես քո ոսկե ձկնիկը, ասեք ձեր երեք ցանկությունները։ Ասեմ ախպերս, նայ, առաջինը ավտոն, օֆիսը տունը, քաշով ծախեմ, վերջ ախպեր, ես այսօր ցենտը տղեմ։ Չասեցիր ուր են գնում։ Դնում ենք օվկիանոս։ Ինչ են կանել օվկիանոսում։ Դա նորմալ մարդիկ ինչ են անում։ Նորմալ, դու էլ ձուկ կուտես, ակուլա կուտես, կշտոնաս, հետ էլ կամբար։ Հսի, մենակ մենք ենք, չէ։ Չէ։ Ոչ չէ, ուզում ես ասես են բոմժերի բանակը իրանց գեներալի հետ պիտի գա։ Այո։ Էն թակավոր, ես ինձ սերա անկարևոր մարդկանց հանդեպ։ Փիսիկս քեզ մեռը ասելով, հերու տնիստերից մարդ են, չէ։ Գժվեցի ես, կլինի առանց դրանց մի օր մենք տեղ գնանք։ Կլինի։ Իսկ լինի, որ այդ օրը այսօր լինի։ Չի լինի, նո։ Ինչի՞։ Իրանք արդեն ընդեղ են։ Լսի, օվկիանոսը այնքան անծայրածիր ափ ունի, որ մենք կարանք ընդեղ կորենք։ Փիսիկս, ես քո հետ կկորեմ, բայց ես կկորեմ, որ հաստատ մեզ ոչ մեկ չի գտնի, դաժե ես։ Պրոստը հիմա կողքերդ նայ։ Վախում եմ նայեմ։ Ինչի՞։ Մեկ էլ կարող այդ բիլբորդների վրա նորից քո նկարները տեսնեմ։ Պատկերացնում ես, ես կայնացել եմ ու գրացել ընտրեք ինձ։ Հա, հիմա մեզ մենակ էդ էր պակասում։ Փիսիկը, դու իզուր ես տենց ասում, գիտես չէ, ես ինչ քաղաքապետ կլինեմ։ Լսի, սկի դու ընտանիքա պետ չես։ Էդ որնա։ Էն, որ դու երբեք չես լինի նորմալ ամուսին։ Փիսիկս, ամեն մեկը մի տաղանդ ունի, հասկանում ես, բայց ես տղու պես տաղանդավոր, սա լոսում չէ կա, հասկացի, չկա։ Սաքո, Սաքո, Սուրջ։ Գցել Սաքոին։ Ես իրան չեմ ճանաչում։ Էս էլ ի՞նչ է։ Դու տեսնեիր առաջ անգամ ինչ օրն էին գցել։ Յարիստո Շերմաննա։ Օքեյ, օքեյ, բացի շուտ արա։ Ուա, նա ի՞նչ կասե։ Ահա։ Դեմ էսի շլապան եմ առել։ Դու չասի ծմերուկ վերջում, ես է վերսեցի։ Ու տերուկ ծմերուկ եմ ասել, այդ բույոք, դա բույոք հել ես դրի պատուս տելու։ Նսի անամոտ, բույոքը բոտնա։ Դոնարդը սխացում եմ ես նրիս, եսի ես իմ այդում եմ, դու ատորվան վեկա լարի։ Հա, գնայիմ, դու ես իմա կվերսեմ կղամ, բույոք, բույոքը դու ես, անամոտ։ Ախսիքներ արեք Ես չեմ կարող ասել, ինչ մեր մեջ ծմիչ կա։ Սակ ջան, ո՞նց չընտրված դեպուտատ ես։ Չընտրված դեպուտատ չէ,
ամեն ինչ կորցրած լոյեր։ Մի վարկյան ու ինչ ունեի, չունեի, օդս ցնդեց, ընկավ ջուրը։ Ա ինչ ես կորցրել որ։ Տուն, օֆիս, մեկ էլ մաշտա միատ էլի։ Ինչ ա։ Հալա աղբոր պես նատուրի, հայ բա ինչ ա։ Մենակ շորերս ա մնացել, այս շորերսով, այս շորերով ըստեղ նստած է։ Ապետես մի ասա, լուրջ կվիրավորվեմ, նայ Սակո, ինպես տղես կթնգել, սարիպես մեջքիդ կանգնած եմ, ասեմ իմանաս։ Այդ մեկը ճիշտ ես, դու սարիպես մեջքիս կանգնած ես, բարիս բուն իմաստով։ Սակնար թագ լուրջ եմ ասում, այսօր խմում ենք ապել, խմում ենք ու մոռանանք ամեն ինչ ապել, բիզնես, օֆիս, տուն, ընկեր, սաղ, դաժես եկեղենին ապել, մեզ պետք չի ընկեր, պետք հարբենք որ սաղ մոռանանք ընկերես։ Չէ, ես խմող չեմ, մի կում չեմ խմելու։ Խի՞, կաճը ճունես։ Էն ինչ եղավ, այդ խմելու պատճառով եղավ։ Ապել, լինելու բանը ընկերես, լինում ա, վայ։ Այսոս, ամենածանրերը թողել ա ինձ։ Այս մատրասը հետնաբերեմ, բախում ա խեղտվի, թող խեղտվի, խեղտվի պրծնենք։ Նայ սրանք ոնց են կանգնել։ Հեյ անբաշաններ, միատ եկեք ինձ օգնեք։ Ես խիստ ես ծանր գալիս։ Վայ, հասիր, մենք օգնի։ Վայ, Ազիզ ջան, ոչ չի օգնի։ Արա գնացեք։ Ասմ սավոր մտնի ջուրը, ջրի մակարդակը կբարձրանա։ Ոչ խոսամի քիչ, հետ ինչի։ Եթե չես ուզում իհարկե դրսում հայտնվես։ Ես Սակոյի հետ կտեղափոխվեմ միշտին ապրելու։ Այ դու մտածի թե որտեղ ես ապրելու։ Աղջիկ ջան, Սակոն էլ տուն չունի։ Ինչ ես խոսում, չունի կառնի, լոյեր տղայա։ Լոյեր էլ։ Հիմա ինքը Անտոն, անգործ, մեկնա, էտա իրականությունը։ Լսի անհնար ա։ Օքեյ, դու շահել ես փողոցում ապրելու երկու տոմս, հիմա որոշի, ձախ մայթում ես քնում թե աջ։ Գնա հաստեղից։ Բարվես, օդի նման կաշիտ փոխես։ Այ որ հանես աղմոսները, կտենաս, որ ես շորերը եմ, չեմ վարվի, պիզիկս։ Ուշ տուր ինձլը։ Միշտ հակարակ ես խոսում։ Լսի։ Ես տխուր սմայլիկին բերել ես, որ ամեն ինչ հարամանի։ Թե պտի խմես նայս դեմքին օյաղանաս մի անգամից։ Բերել է, որ տենա աշխարհում ինչքան հրաշք բաներ կա, ու դրա համար փող պետք չի ունենաս։ Հիմա այդ գենգերի թեման փակված ա։ Էն էլ ոնց, մի բան էլ։ 2 միլիոն մնացել ա գրպանի ծախս։ Լուրջ ես ասում։ Վաո։ Ինչ լավ։ Ուրեմն սենց արջուկ, տուն վարձի, թող սա իրա հարեմը վերցնի ու գնա իրա տուն։ Հարեմով սրանց կերակրում են, դրա համար մնում են։ Մի օր հաշ չտանք, կփախտեմ վրից, ասեմ իմանաս։ Բա։ Լսի, բան չի կերակրում։ Լսի, սրանց հարցն է կլուծում, ասեմ իմանաս, բայց դրա ժամանակը չի, կարևորը հիմա, էսի շոկից դուրս չգա, չդոք ինչ ա կատարվում, դոգիր, մնացածը սաղ ես տղեն կանի, դու սուս մնա, ու տես ինչ ալում։ Ինձ թվում ա, որ սա երբեք դուրս չգա։ Իմ ձեռի գործն է, սաղ ես տղեն ա կազմակերպի, ասեմ իմանաս, հիշում ես սրան, բարև չեր տալի, բարև, քիտը տնգած, քյանից դավոլնի, այստեղ ես եմ կազմակերպել, այստեղ են ա կազմակերպել, սարիպես տղեր, նա ինձ սարկեցի, ռակատկի քար։ Պատերմ ես, Իսո ջան, սա իմ գործն ասեմ իմանաս, հիմա որտեղից ա հաց ուտում, այս ձեռի մեջից, բայց համբյուրի, ապրես։
Հայաստանում արտադրված բարձրորա և լավագույն սուրճի համբավ ունեցող Royal Armenia ընկերության տեսականին այսու հետ կարող եք գնել նաև Լոս Անջելեսի բոլոր հայկական խանութներից։ Ինչ սա։ Ասած այդ դռներից կամփնի հացին դուր։ Խնդրեմ, հաճիշ։ Դռների մեծ ընտրանի Amalfi Doors. LA West Collision Center. Երբ ձեր մեքենան միշտ երիտասարդ է։ Հեռախոս 818-821-6033. Little Paris Exclusive Higobo Store, որ ծառայում է Los Angeles-ի համայնքին 40 տարի։ Black Jack Supermarket-ում ներկայացված է տեղում պատրաստված հացամթերքի լայն տեսականի։ Եթե լավաշ, ապա նաղաշ։ Հայկական հացամթերքի խորհրդանիշը Black Jack-ում բարձրորակ սննդամթերքն ու լավագույն գները համատեղելի։ Polish Bar մատնահարդարման բարձրակարգ սրահ, որը գտնվում է North Hollywood-ում, Vidset և Oxnard խաչմերուկում։ Մեզ մոտ աշխատում են բնագավառի լավագույն մասնագետները։ Թալուկա Lake-ում գտնվող Pick and Drop Cleaners-ում մեկ հարկի ներքո մատուցվում են շորերի մաքրման, արտուկի, կարու ձևի բազմազան ծառայություններ, օգտագործելով միայն բարձրակարգ և բնական նյութեր։ Ասել է, թե ձեր տան վերջնական տեսքը վիրտուալ կարող եք տեսնել, քայլել ձեր տանը, անհրաժեշտության դեպքում կատարել փոփոխություններ մինչ շինարարության ավարտը, անվճար խորհրդատվություն, արագ և բարձրակարգ սպասարկում։ Սանլենդում նորաբաց Ֆութիլ և Մաունտ Գլիսն խաչմերուկում գտնվող Meat Guys խանութը առաջարկում է թարմ մսի, ձկնեղենի, աղցանների լայն տեսականի։ Meat Guys բարձրորակ մսամթերքի և ձկնեղենի նոր հասց է հայաշատ Սանլենդում։ Աննա մոտ։ Մատուցիկս ինչ եմ անում։ Ինչ է, երկու անչափած փիտրացավ չես տեսել։ Հավ տեսել եմ, բայց մենակ խաշած։ Համեն ես ինչ եմ անում, պիսիկ։ Նայում եմ ջրին։ Ջրին չէ, ջրերին եմ նայում։ Ու հիմա է ջրերը, ինձի կանչում եմ, պիսիկ, չեմ կանչ հետամ։ Կանչում են ինձի, պիսիկ, չեմ կանչ, չեմ կանչ հետամ։ Ինչ Ես ես ակեր ծույց տատամ։ Լսեք, this is my man, you are understand? Լավ ինչ է եղել, ինչ ես էլի գորում։ Ուրախանում ենք էլի։ Լսի ուրախանում եք, այ են ձեր մերելը, առավոտվայցը դեմ մերը ծնկածա։ Գնացեք բերեք, ուրախացեք, հանեք, արդեն հոտ ա գալիս, մի կիչ հանեք թող հոտ ա փոխվի։ Գիտես ինչ տպավորություն է իմ մոտ, ոնց որ դու Վեգասում ես մնացել, չես եկել ապստը։ Ես Վեգասում մահացել եմ։ Ուղղակի քեզ ինչ ասեմ, ապեր։ Նա ինչ են բերել։ Godfather են բերել, որ խմես, մեկ էլ ապեր, օրգանիկ լավաշ, ընկերես, որ չչաղանաս։ Դողում ես, որովհետև ապեսի փունգրի լավաշ կամփայնան արտադրում, ընկերես, օրգանիկա, ամերիկացի խաղերում ծախում են, ընկերես։ Թույն լավաշ է, կուտես ախտերս։ Հիմա քեզ դամ ախտես, լցեմ արաղը ծավը քանը։ Չեմ ուզում։ Ոչ ես խմել, ու ախտեր ես, ոչ լողնում ես, ոչ կայսավատես հնում, ոչ խամում ես, ընկեր, դու բավշը մարդ ծունից կեզ ենց հերված է, սակո, կայ։ Դենց չի լի, ապես, աղջտերը մերը հրը վեկալ ախպինեց, վեկալ ծավը տկանում, վեկալ, սա ախպինը տյանել մեծի, ատենց ալավ արղա, բատի լիքը լի, ախպինես, է, աստվաշա, ախ, սա ախպերը ձակուսքին տալիսա, օրգանիկ լավաշով, նայի օրգանիկ արաղիշ կայֆա։ Եկալ, եկալ, եկալ ծավրտանեմ, լավ է, գնաց։
Գնաց, գնաց. Անուշ, Անուշ, ինգեր նաջայրան, Անուշ, աբրես, լս, հնեց կան ժամանակ, ինդի չէ ասող, չի հելը։ Ինչ համով ամ։ Մարդը մակուրոտին անտաների սովածանում ամ։ Հիմա սուրջ կուզայի, ուր են դրանք, համ։ Հլ միատ եկեք եստեղ, եկեք ինձ կովհետ տվեք հլը։ Երբեք չէի մտածի, որ մի կտոր հացի համար սրանք կհանդուրժան։ Անջատիք ես, ուժրպ տա։ Քոնը ման։ Հա, եթե ուրիշ տարբերակ չունես, ես էլ ալավ։ Դու ոնց որ լավ էլ գիտես ինչի համար ես տեղ ու ինչ ես ուզում անես։ Բնականաբար։ Նա ուշադիր ինձ լսի։ Ինչ ուզում ես արա, Սաքրոյից հեռու ես մնում։ Աղջիկ ջան, դու ոնց որ էլի մոռացար, հա? Սաքան ինձ իրա կյանքով ա պարտական, ինքը իմն ա։ Լսի, ինձ քո պլանները չեն հետաքրքրի, ասեցի Սաքրոյից հեռու ես մնում։ Շատ պիտի սպասեմ։ Գնաս դրանց։ Այ մոր, նի զաշտո տեղը։ Բայց մի րոպե, քի անի զաշտո։ Լավ է զաշտո է։ Ինչի համար, Աստված իմ, ինչի համար։ Դա ի՞նչ ես մտածում, չեմ հասկանում։ Քո համար։ Քո կյանքն ես փրկի, հասկանում ես։ Ա ոմա պետք է իմ կյանքը։ Չէ, զումը ապե։ Դե ով եմ ես հիմա, ով եմ ես։ Ապե, լսի, եթե մարդ ընկնում ա, հետո միանգամից բարձրանում ա։ Օֆիս։ Լավ էլի սակ։ Օֆիս էր էլի, օֆիս։ Տուն ես։ Տուն։ Տուն էլ, տունը, տունի կերեշի։ Ավտոս։ Նորի արե։ Ավտո, ամոթել ա սակո։ Ամերիկայում ավտո ոչ մեկի չես կարա զարմացնես։ Ես օրը մետ ավտո եմ առնում, ինչա փոխվում։ Ոչ մի բան ապե։ Այո, ես հիմա ոչ մի բան չունեմ։ Ախպեր ոչ չունես։ Դու ես բան ունես, որ ոչ մեկ չունի։ Դու ինպես ընկեր ունես, ախպեր։ Նա ով ունի, ով, ոչ մեկ ընկեր։ Հլի չխամողիս տես, է, լավ էլ խմում ես, ընկեր, ու ես են խմեմ, էլի։ Սուրջ եմ բերե։ Ապրես դու, այ աչքս մտած։ Քո համար ամեն ինչ, թագուհիս։ Վաու։ Սրանից հետո դու իմ տանը տեղ ունես։ Հա։ Հա։ Դուս մասաժան եմ։ Էդ էլ հարցեր արի, մտեսեմ էդ ինչ մասաժ ես անում։ Լարի։ Դե սկսի։ Մի քիչ ուժեղ, աղջիկ ջան, ուժեղ։ Վայ, տանաշեն մեջը ծսկի ուժ, կրակ չկա։ Այդպես մասաժ եմ անում։ Լարի, ստեղ, արի ստեղ։ Լնայի։ Այստեղ։ Այստեղ։ Տեսա՞ք։ Որ գնաս, հետև կգամ, ինչ որ անես, կողքդ կլնեմ, քաղցր սարքիս սրտիդ մեռնեմ, ջան ախպերս։ Ինչ անում ես, չես անում, հոգիս չի ուրախանում, ու գիտես ինչի։ Քի։ Ես մենակ եմ մեծ ամբոխի մեջ, մարդկություն չկա։ Սակ, դու էլ չխմես, լսար ապեր։ Չխմեմ, խմելու եմ, ինչ չխմեմ։ Սիրտս ոնց ցավում են, հիմա տենց էլ ցավում է։ Թքածու է։ Ապեր, դու ոթը դառնում ես փիլիսոփա։ Ես զրանից բան չեմ հասկանում։ Ասում եմ, կյանքում կայացած մարդ ես։ Ջահաջողվես կդառնաս փիլիսոփա։ Ախպերս, լսի։ Այսօր кайֆավատ ենք լնում, վաղվանից մորթի սախ։ Աստում են գործ ինգեր։ Ես սախ կազմակերպում եմ ինգերս, տարածքը վեկալում ենք, լույսերն առնում ենք, ապեր ինչ պետք առնում ենք, ու սկսում ենք մեր ճիշտ գործ ապեր։ Ես մեր ասելով ապեն պլանի գործ ապեն։ Ամենա ճիշտ գործ դա իմ անգերս։ Հետո ապեն նայ, ունեմ ձևը ոնց անգերս։ Ես սաղ առնում եմ, կազմակերպում եմ, դնում եմ, սաղ շարում եմ ամեն ինչը, տեղը տեղին։ Քեզ արդ ինչ ա հասնում անգերս։ Ապեր, դու առաբոտեթում ես, ջրում ես, իրիկունը ջրում ես անգերս, ու հետևում ես։ Քո մար կեր խմի բարի, միչև բերքը հելա, որ բերքը հելա, ծախվում ենք, կիսվում ենք անգերս։ Նորմալ գործ անգերս։ Ինչ իրավապան ընկեր, նուրնապ էլ եմ, թարգի սակ, իա։ Չէ։ Ես գիտես ես շնում եմ սակ, ես շանում, հավատա։ Դու չես ուզում, փող բռնես ախպեր, սարի վրա տուն ունենաս, ումից ես պակաս ապեր, ումից, լավ էլի սակ,
Արա լսի աղբորդ, բա դզվե էլի, թոմը տենան էլի չուզող մերը տնգել։ Թե հիմը չի, ես լոյեր մարդ եմ։ Սմ նրվայան եմ քո վրա արա, քոնը չի քոնչ, դեմ ես դի լացի։ Վսրեց ատպա, կյանքը կաղցրե, սարքիս հասկացի, դաժան մի եղի, մեկ-մեկ ին սիրի։ Ապե չես ուզում, չես ուզում, նստի դես լացի, ապե ես էլ ապ։ Ոնո մոտ, այս ինչ մտքեր ունես։ Հիսիկ, ես էտ նկատի չունեմ, ասոմ առանձնանանք, տենանք ես մերելը ու կողտի, երկուկի ստա մերելը ինչ են անում։ Բայց ինչ պտի անեն երեկ անշունչ բատ։ Երկուսը մերած, մեկի մեջը շուշ չկա, են տնաչենի քարտուղարուին, լավ ամոթնը լաբան, ոտոր այկորը մեկ շրջայց ավտանը, նուրջ եմ ասում կեզի, են մեկտեն ենքան միարը պլեն դուս, այս ես բարակ, կպտուս կաղա ջարդվի։ Լսի, կպնես, մատերիտ կջարդեմ, չհամարցակվես։ Հիսի գերիս խարա ատկացար, չէ ինձ ուբու։ Ասում է տակ տելակի ջերանում, հա։ Ոնց են պիսովեր էլ են, ողես միջև առամթուս դրս են հանգած հելաբուխի պես։ Սաքո, շուկտա էլի մի հատ շուկտա։ Ամեն ինչ լավ ալինելու, չմտածես։ Ամեն ինչ լավ ալինելու։ Այս ոչ մի բանի մասին չմտածում։ Ես ոչ մի բանի մասին չմտածում։ Ես ընդհանրապես ինչի մասին մտածեմ։ Ինչ ունեմ, որ ինչի մասին մտածեմ։ Ինչ ունեմ։ Տուն չունեմ, որ բիլեր եմ ուծեմ, օֆիս չունեմ, որ աշխատողներին փոխտամ, մեքենա չունեմ, որ բենզին լցնեմ, ինչի մասին մտածեմ։ Ես լոյե հոմլես եմ, ազատ, իմ տունը իմ օջախն է, ազատ եմ, ազատ, ազատ։ Չէ մտածում։ Սամպա, մի մտածի, ամեն ինչ լավ ալիների։ Էլի դու աղջիկ չեմ ասում, էին էլ։ Աղջիկ ճան, դու հո նախտրական կարոզ արժանիշ չես ասպես լավ ալինելու, ինչն է լավ լինելու։ Ինչ է ծոզեց հույսեր տանի ես տղուն, միջև ինչ չլսի ես տղուն, ոչ մի լաբան եայի չի կարալնի։ Դենց մի ասեք, հա։ Դու ձենդ կտրի այդ կատում։ Այս մի անգամը համաձայն եմ քո։ Դու ձենդ կտրի այդ չոքում։ Մի արա, հավաքվիք, արդեն կեզ գիշերա գնանք։ Չէ։ Ինչի չէ։ Հիսիկ նսի, օվկիանոսը գեղեցիկա գիշերով, նայմ ես օվկիանոսին ու պատկերաստումս ինչ ուզում ես, ես գնում պատկերաստեմ, ինչեր երդ գզի-գզի արեք, չո։ Ինչ ես ան մայ տղա, դու շարք են, ես ինչ կանը։ Հայաստանում ապատրված բարձրորա և լավագույն սուրճի համբավ ունեցող Royal Armenia ընկերության տեսականին այսուհետ կարող է գնել նաև Լոս Անջելեսի բոլոր հայկական խանութներից։ Los Angeles Pulse Medical Center, բացառիկ առողջապահական հաստատություն, որտեղ մեկ հարկի ներքո բարձրակարգ բժիշկների ու բուժքույրերի գլխավորությամբ կկատարվեն առողջապահական ամենատարբեր քննություններ, հարմ, համեղ և, որ ամենակարևորն է, սննդարար օրգանիկ լավաշ, հայկական հացի համի և որակի խորհրդանիշ Միացյալ Նահանգներում։ Բարձր կրեդիտ սկոր Help Credit-ի հետ։ Հեռախոս 424-433-30-30 Help Credit։ Ala Moda Furniture, նրբավոճ, բարձրաճաշակ, ինքնատիպ և որակյալ կահույք։ Ala Moda։ Ձեզ նա պարգևել է ճաշակ, որ գնահատեք մեր արտադրանքի որակը։ Gold Express Pay։ Արարատ ռեստորան, Երևանյան մտնոլորտ և ընտանեկան ժամանցի հայկական անկյուն, նոր տնօրինություն, փորձառու խոհարարներ, բարձրակարգ սպասարկում, միայն մեզ մոտ ամենօրյա կենդանի երաժշտություն Արարատ բենդի մասնակցությամբ։ Lifestyle Motorsports, ամենաշքեղ և էկզոտիկ մեքենաների վարձակալման հայտնի կենտրոն Լոս Անջելեսում, ձեր բոլոր հիշարժան օրերը մեզ մոտից վարձակալած մեքենաներով կդառնան յուրահատուկ և անմոռանալի։
Ձեզանոտ ամենահամեղ տնական ուտեստները, ապուրները, արևելյան և հայկական քաղցրավենիքը, անուշահան թխվածքները և թարմացանների բազմազանությունը միայն Nelly's Bakery. Եթե ցանկանում եք դիտել Սոսի լոս ամենահումորային սիտքոմը անվճար, զրի, ուրեմն պետք է միանաք US Armenia YouTube-յան էջին։ Այս մատով ծխում եք subscribe կոճակը, նույն մատով ծխում եք զանգակ կոճակը և դառնում եք US Armenia մեծ ընտանիքի անդամ։ Եվ մեր ամենաթարմ նորություններն ու սերիաները վարկյանների ընթացքում հասանելի լինում ձեզ։ Շնորհակալություն, ինչքան տեսնենք հանդիպել։Որ գնանք, բա այս տղեն։ Կարո՞ղ գիտես թագավորից պետք է թողնեմ այս օվկիանոսի ափին ջուրն էլ գտանի։ Թող մնա քնի էլի։ Հետո ի՞նչ քնածա, կսպասեք մինչև կարթնանա։ Քշլե, սիրտս։ Գիտեմ ես սարա զիպայ աղջիկները շատ լավնոն էլի։ Կյանք, սիրտ է։ Ոնց եմ ես ձեզ սիրում, ոնց եմ ձեզ կարոտ է։ Աննամուս, չեք պատկերացնում։ Արդեն երազում ինձ դավաճանում ես, այդ դիվայի աղջիկների հետ։ Տականք, այ հիմա կթողնեմ ես օվկիանոսի ափին, ձկների կեր կլինես։ Իդեն ինչ են ասում, ջիվայ աղջիկների թետ միածին, գնացին, դես ասին։ Բավոր ասում է։ Այդենց, աջողություն կեզ։ Ջիվայ աղջիկների հետ կեզ հաջելի ժաման։ Սիկ, Սակո, Լուսի, Սիկ, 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 Սիկ,